Kristallayın, Hamovcur, Patmakanah Pyurits. Այքյունի ժամանակ։ Սիրելի ներկաներ, խոսքատրվում է մտավորական լրագրող 2016 թվականի ապրիլյան արճակատման ժամանակ ավակ որդուն Նորայրին, իսկ 2020 թվականի պատերազմում կրտսեր որդուն Երվանդին կորցրած Միքայել Հաջյանին։ Հերոս եղբայրները հանգչում են Ստեփանակերտում։ Պարոն Հաջյան, խնդրեմ։ Բարև ձեզ, հարազատներս, այսօր խորհրդանշական իրադարձություն է տեղի ունենում Երևան մայրաքաղաքում, Եռաբլուր Պանթեոնում, որտեղ պետք է իրականացվի Արցախյան ազատամարտում նահատակված մեր քաջազոն զավակների հիշատակին նվիրված հուշակոթողի, հուշարձանի հիմնարկեքը։ Ես դիմում եմ մեր բոլոր այն տղաներին, ովքեր մնացել են Արցախում, մայր հողում, և ովքեր, ում հոգիները սավառում են Արցախի երկնքում, սպասումով լի, վստահությամբ, որ մենք բոլորս անպայման պիտի վերադառնանք, անպայման պետք է տեր կանգնենք մեր հայրենի հողին, տեր կանգնենք նրանց գերեզմաններին, տեր կանգնենք Արցախյան բոլոր քաղաքակրթական արժեքներին, քրիստոնեական, մշակութային և այլն։ Ես հավատացնում եմ տղաներին, տղերք ջան, ձեր ցավը տանեմ, մենք ձեզ հետ ենք, մենք անպայման վերադառնալու ենք, ես հավատացնում եմ ձեզ, դա երազանք չէ, դա նպատակ է, նպատակ, որ պարտադիր իրականացման է ենթակա, մենք անպայման կգանք։ Ես դիմում եմ այստեղ հավաքվածներին, ժողովուրդ ջան, եկեք անկախ յուրաքանչյուրից, կուսակցական և այլ պատկանելությունից համախմբված լինենք, եկեք սոցիալական ցանցերը չլցնենք պառակտող նյութերով, եկեք հասկանանք իրար, եկենք իմանանք, որ մենք միասնաբար միայն կարող ենք իրագործել մեր գլխավոր գերագույն նպատակը, Արցախի ազատագրումը և Արցախ մեր արժանապատիվ վերադարձը։ Կեցե Արցախը, կեցե հայ ժողովուրդը, մենք անպայման կդառնանք տուն ու կառուցենք մեր անկախ ինքնիշխան Արցախի Հանրապետությունը, ավելի ճիշտ կվերականգնենք այդ վերածնունդը, հեռու չէ իմ համոզմամբ։ Շնորհակալություն։